Արգելի այնակիցներ, Հայաստանի ու Ադրբեջանի միջև ընթացող բանակցությունների փաստաթղթից սահմանների դելիմիտացիա, դեմարկացիա և ռեգիոնալ ապաշրջապակման մասին դրույթների առանձնացումն ու զուգահեռ գործընթաց ստանալը ամբողջությամբ զրոյացնում է այսպես կոչված խաղաղության օրակարգի ուրացումը։ Եթե պարզ խոսենք, ապա խաղաղության պայմանագիրն իր մեջ երեք առանցքային հարց էր պարունակում. սահմանների ճշգրտում, ճանապարհների բացում, ապաշրջապակում և Արցախի հարց։ Արցախի հարցը Հայաստանի իշխանության լուր համաձայնությամբ Ադրբեջանը փորձեց լուծել ռազմական ճանապարհով, իսկ մյուս երկու դրույթների շուրջ ստեղծված հակասությունները փորձում են լուծել դրանք պարզապես հիմնական փաստաթղթից հեռացնելով։ Ինչ է ստացվում։ Մի կողմից ընդնանում են բանակցություններ բարի ցանկությունների ու մաղթանքների մասին փաստաթղթի մասին, որը Հայաստանի իշխանություններն ինչ-որ փուրում փորձելու են թանկ ծախել հասարակության վրա, իսկ զուգահեռ իրականությունում բանակցությունների անկյունաքարային հարցերի վերաբերյալ կա փակուղային իրավիճակ։ Սա նշանակում է, որ մեր տարջանում այդպես սպասված ու չարչրկված երկարաժամկետ խաղաղության ու կայունության մասին պետք է պարզապես մոռանալ։ Իշխանությունը մի օր ըստ քաղաքական նպատակահարմարության խոսում է խաղաղությանը մոտ լինելու մասին, փափուկ բարձ դնելով հասարակության գլխի տակ, մեկ այլ իրավիճակում ստիպված է խոստովանել իրականությունը, խոսում է խաղաղության գործընթացի տորպեդավորման կամ գործընթացի վտանգավորության մասին։ Խաղաղություն բառը երբեք այսքան ոչնչացված չէր եղել։ Մի կողմից միջազգային դերակատարների լռությունը, մի կողմից Ադրբեջանի ագրեսի դիրքավորումը, մյուս կողմից շարունակ ստեր ու կեղծիքներ Հայաստանյան իշխանության կողմից, որոնք անընդհատ իրենց հետ նոր մարդկային և տարածքային կորուստներ են բերում։ Հայաստանի տարածքային ամբողջականությունն ինքնիշխանությունն նախադեպ բռնաբարության է ենթարկվում, իսկ իշխանությունը շարունակում է պնդել, որ պետք է պարզապես թուլանալ և հաջորդ ստանալ։ Այս իշխանությունը հասարակությանը ոչ թե խաղաղության, այլ երկրի փլուզման համակերպմանն է տանում։